Ուրեմն տարիներ շարունակ խոսվում էր, որ տարածաշրջանում Դուբայի, Աբու Դաբի, այսինքն Արաբական Էմիրությունների անվտանգությունը ամենագեր զարգացած աստիճանի վրա է, այսինքն ՀՕՊ համակարգերը եւ տեխնիկան, այդ պաշտպանողական համակարգերը այն աստիճան զարգացած են ու այն կարգի ժամանակակից են, որ անվտանգությունը գրեթե 100%-ի է հասցված։ Ես ինքս մի քիչ, ճիշտ ասած, չէի հավատում այդ ամեն ինչին, մինչև երեկ այն ինչ որ տեղի ունեցավ։ Իհարկե շատ վատ բան տեղի ունեցավ, պատերազմը իրենից վատ բան է ներկայացնում, բայց փաստենք մի բան, ժողովուրդ, Իրանի կողմից դուք չեք պատկերացնում ինչ հարձակում է տեղի ունեցել Արաբական Միացյալ Էմիրությունների վրա, կոնկրետ Դուբայի վրա եւ Աբու Դաբի։ Ուրեմն բրիտանական հետախուզությունը եւ ամերիկյան հետախուզությունը պարզել են, եւ այդ ամեն ինչը արդեն Արաբական Միացյալ Էմիրությունների պաշտպանության նախարարության պաշտոնական էջը հայտարարեց, տեղադրեց։ Հիմա կդնեմ այստեղ, որպեսզի կարդաք եւ տեսնեք պաշտոնական հայտարարությունը։ Ուրեմն ուշադրություն, լսեք հիմա։ Արաբական Միացյալ Էմիրությունների պաշտպանության նախարարությունը հաստատել է, որ իր օդային պաշտպանության համակարգերը հաջողությամբ խոցել եւ ոչնչացրել են Իրանից ուղղված մեծածավալ հարձակումի շրջանակներում արձակված, ուշադրություն, 137 բալեստիկ հրթիռներ եւ 209 անօդաչու թռչող սարքեր։ Դուք այս թվերը պատկերացնում եք։ Մասնավորապես 137 հրթիռներից 132-ը խոցվել են, իսկ 5-ը ընկել են ծովի մեջ։ 209 անօդաչուներից 195-ը խոցվել են, 14-ը ընկել են երկրի տարածքում եւ պատճառել փոքր վնասներ քաղաքացիական գույքերին, այսինքն այն հյուրանոցներին, Բուրջ Ալ Արաբի այդ հետևի մասը հատվածը ընկած են, Ատլանտիսի, Պալմ Ջումեիրայի այդ հատվածներում ընկած այդ վնասների մասին է խոսում։ Դուբայի գլխավոր շեյխը եւ Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահը պայմանավորվել են եռապատկել երկրի անվտանգության համակարգերը, որպեսզի նման իրավիճակի հետ կրկին առնչվելու դեպքում նույնիսկ մեկ ԱԹՍ չկարողանա մուտք գործել երկրի տարածք։ Այս ֆանտաստիկա է, ժողովուրդ, աշխարհը զարմացած է Արաբական Միացյալ Էմիրությունների կողմից երկրի հանդեպ այդ ձևի տրամադրվածության, ընդամենը 30-40 տարում այդ ձևի զարգացնել, մեգապոլիսներ ստեղծել, թոփ քաղաքներ ստեղծել աշխարհի մակարդակով, բայց անվտանգության առումով շատ շատերը կասկածում էին։ Երեկ փաստվեց, որ Արաբական Միացյալ Էմիրությունների անվտանգությունը գերհագեցած է եւ պարզապես շշմելու է։ Այն որ կրկին ուզում ես ասես՝ բրավո ձեզ, ու շատերը պետք է օրինակ վերցնեն ձեզանից։